Շնորհակալություն, սիրելի ընկերներ, նախ կուզենամ մեկ առաջարկով հանդես գամ, հետո նոր նախագծի մասին խոսեմ։ Նախագիծը շատ կարևոր նախագիծ է եւ բոլորս քննարկելու ժամանակ օգտագործում ենք տերմինաբանություն, որը ուղղակի խաթարում է ամբողջ նախագիծը։ Հաշմանդամներ, հիվանդներ եւ նմանատիպ արտահայտություններ բերեք ուղղակի կան հստակ տերմինաբանություն, մենք օգտագործենք այն տերմինաբանությունը, որը այդ մարդկանց թերևս մենք լավ բան ենք անում, բայց օգտագործելուց ուղղակի մենք կոնկրետ խոցելի ենք առավելագույն դարձնում եւ եթե խոցելիությունը մենք պետք է ցույց տանք, որպեսզի այս նախագծի կարևորությունը նշենք, ուղղակի կարող եմ առաջարկել նախագծեր չբերենք։ Մեծ հարիր չի այս բարերով խոսելը, ու շատ շնորհակալ կլինեմ, եթե մենք այս տերմինաբանությունը փոխենք, որովհետև հստակ ամրագրված կա։ Ինչ վերաբերում է նախագծին, շատ կարևոր նախագիծ է եւ այս նախագծերի բացակայության պատճառով շատ երեխաներ այսօր ուղղակիորեն չեն կարող անգամ դպրոց հաճախել։ Ինչու՞, որովհետև ծնողը չունի տարական անգամ փոքրիկ գումար, որպես խնամատար երեխային հասցնի դպրոց եւ կարողանա երեխայի կրթության իրավունքը իրացնել։ Եվ նմանատիպ նախաձեռնությունները, որքան հիշում եմ, թիվը 430 այս մասին էր խոսքը, արդեն իսկ 430 երեխա կունենա հնարավորություն օգտվելու գոնե կրթության իրավունքից կամ այն մինիմալից, որը որ տրված է իրեն ունենալու, բայց չունի ինչ-ինչ գումարների պատճառով։ Եվ ես շատ ուրախ կլինեմ, որ հետագայում մեծացվի այս թիվը, որովհետև պետությունը պետք է հոգա խնամատար ընտանիք, այդ երեխայի համար խնամատար ընտանիքի ստեղծման ծառայությունները եւ երեխաները կամ մեծահասակները ուղղակիորեն գումարի կամ ֆինանսի պատճառով չլինեն զրկված այն մինիմալից, որը որ ցավոք այսօր ունեն։ Եվ շատ ուրախ կլինեմ, որ պարոն Զերնալյան հետագայում նոր նախագծով էլ հանդես գա այդ տարիքային շեմը մեծացնելու եւ միևնույն ժամանակ կարիքի շեմը, լրացուցի աջակցության կարիքի շեմը մեծացնելու առումով, որ որևէ մեկը երկրում դուրս չմնա այս ծրագրից։ Շնորհակալություն։